Ողջույն, քանի որ ես ինքս շատ-շատ եմ սիրում այս ֆորմատի հոլովակներ, դրա համար ես նկարել եմ իմ տարբերակը ձեզ համար։ Առավոտյան արթնանում եմ ուշ, եթե դասի չեմ, ու շուտ, եթե դասի եմ։ Դժբախտաբար, հավաքում եմ սենյակս ու գնում եմ խնամվելու։ Իմ ամենասիրելի ու կարևոր հատվածներից է առավոտյան խնամքը։ Հետո սրճում եմ կամ տանը, կամ արդեն համալսարանում, որ օրը ոնց հասցնեմ, ու շպարվելուց հասկանում եմ, որ տոնային եմ արել ամբողջ համազգեստս։ Շպարվեցինք, հագնվեցինք և գնացինք հիվանդանոց։ Մի քանի օր է ինձ լավ չի զգում, գնում եմ հիմա անալիզներից պատասխանները վերցնեմ, մինչև գնում եմ բժիշկս գնացած է լինում ու մնում է վաղը։ Հետո համալսարան ու հետո վիդեոպրոբա եմ նկարում պրոյեկտի համար։ Գնում եմ տուն, որպեսզի գնամ սպորտզալ, իմ ամենասիրելի տեղը։ Պատրաստվում ենք, գնում ենք պարապելու, ջանասիրաբար ամբողջ ընթացքում պարապում ենք ես ու Գոգը և միանգամից պատրաստվել էի, որովհետև գնալու ենք ես ու Սամոն գործնական հանդիպման էլի։ Գնում ենք, քննարկում ենք, իհարկե դա կադրում չկա իրականում։ Հետո գալիս եմ տուն, երեկոյան խնամք, ինձ համար շատ կարևոր է թե առավոտյան, թե երեկոյան խնամքը։ Ու հետո պառկում եմ կամ գիրքս եմ գրում, որը ձեզ համար շուտով տպագրելու եմ, կամ կարդում եմ։